Բաղրամյան համայնքի միասնության բնակավայրում խնդիրները շատ են սկսածներ համայնքային ու դաշտամիջյան ճանապարհներից մինչև չգործող մշակույթի տուն։ Միասնիկյանցի Լևոնն ասում է, գյուղում բացի գյուղատնտեսական խնդիրներից ու սպասարկման ոլորտից նաև պետք է գյուղացիների կուլտուրայի բարձրացման մասին մտածել, իսկ դա հնարավոր է մշակույթի տան շահագործման դեպքում, որն արդեն 30 տարի է չի գործում։ Վատը, որ չենք ունեցել ու մտածում ենք, որ շուտով կունենանք։ Դե բնականաբար մարդու կյանքի առօրյայի համար կուլտուրան էլ ամենամեծ տեղերից մեկն է զբաղեցնում։ Միասնիկյանում սուբվենցիոն ծրագրի շրջանակներում վերանորոգվել է մշակույթի տան տանիքը, աշխատանքները կշարունակվեն և գյուղացիները հույս ունեն, որ արդեն հաջորդ տարի մշակույթի տունը վերակենդանացած կտեսնեն։ Գյուղում ցանկապատվել է նաև մանկապարտեզը, ասֆալտապատվել Մոնթե Մելքոնյանի անվան փողոցը։ Արմավիրի մարզպետ Էդվարդ Հովանեսյանը շարունակում է համայնքային այցելությունները և ծանոթանում սուբվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքների կատարման ընթացքին։ Առաջին նպատակը ճիշտ ասած շրջայցերի ընթացքում սուբվենցիոն ծրագրերի կատարման ընթացքին հետևելն է։ Իհարկե խնդիրներին մենք դեռ ժամանակ ունենանք անդրադառնալ, բայց հաշվի առնելով, որ տարեվերջ է և ծրագրերի ամփոփման ժամանակաշրջանն է, այս պահին շատ ավելի առաջնային է ծրագրերի կատարման ընթացքի և ավարտական աշխատանքներին հնարավոր խնդիրներին ծանոթանալը։ Մարզպետը այս ընթացքում հանդիպեց նաև աշխատանքներն իրականացնող շինարարի հետ, քննարկեց շինարարական աշխատանքների ընթացքն ու կատարման ժամկետները։ Դե գիտեք, շինարարական աշխատանքները իրենց սպեցիֆիկ բնույթն ունեն և որոշ դեպքերում հնարավոր է այո ժամկետների խնդիրներ լինեն, որոշակի թերացումներ ժամկետների մասով այո եղել է, բայց կարծում եմ մեր շինարարները դա կլրացնեն։ Հիմնականում աշխատանքների ընթացքը բավականին ակտիվ է ընթացել հաշվետ ու տարվա ընթացքում, կան որոշակի խնդիրներ, որոշակի կիսատ հարցեր, որոնք այս պահին դեռևս ընթացքի մեջ են։ Միասնիկյանցիները լավատես են, ասում են, կարևորագույն խնդիրները լուծված են, ուշադրության կենտրոնում է մնում խմելու ջրի ներքին ցանցի բարելավման աշխատանքները։ Այս երկու կենտրոնական ճանապարհներ ասֆալտապատվել է, փողոցները ամբողջությամբ կարելի ասել լուսավորվել է, ունենք խմելու ջրագծերի խնդիր, էդել ընթացքի մեջ տարեկան 2 կիլոմետր վերակառուցվում է, արդեն երևի գյուղի 50-60% արվել է, մնացածը էլի։ Ճանապարհների խնդիրն է հիմնական գյուղացիների համար, թե դաշտամիջյան, թե գյուղամիջյան, արվում է գարունը, աշունը տարին 2 անգամ արվում է, բայց որ ասֆալտ չի, հողից է, գիտեք էլի, անձրևներից բանից էլի քանդվում է։ Մարզպետ Էդվարդ Հովանեսյանը եղավ նաև Դալարիկում, որտեղ կատարվել է 4 փողոցների ոռոգման համակարգի բաց և փակ ցանցի կառուցում, 2 բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգում, հանդիսությունների սրահի, մարզասրահի հիմնանորոգում և 2 փողոցների ասֆալտապատում։